Ողջույն սիրելի հեռուստադիտող կրկին եթերում Աստղածնունդն է։ Այս գեղեցկուն առաջին անգամ հանդիպեց Սիվերելակում, իսկ այսօր այս աստիճանների մոտ։ Անկեղծ ասած արդեն հասել եմ ծանոթանալ նրա հետ եւ բանից պարզում եմ, որ նրա անունը Լարա է, բայց ոչ մի կապ չունի Ֆաբիանի հետ։ Իսկ թե այս նախաբանը ինչ կապ ուներ այսօրվա մեր հոբելյարը, անկեղծ ասած ես էլ չգիտեմ, բայց նշեմ, որ եթերում Աստղածնունդն է, այսօր մեր հոբելյարը երգիչ Սերգոն է։ Չգիտեմ, արդեն հյուրերը ժամանել են թե չէ, այնտեղ տոնական տրամադրություն արդեն տիրում է թե ոչ, բայց այնուամենայնիվ կմիանանք անպայման հոբելյարին և կասենք ծնունդդ շնորհավոր, եթերում Աստղածնունդ։ Հերթատող շարունակվում է Աստղածնունդը, այս պայն մենք այն միջավայրում ենք, որտեղ որ այսօր մեր հոբելյար Սերգոն տոնում է իր ծննդյան տարեդարձը, նա թերևս հյուրերին է սպասում, հիմա էլ ես կմոտենամ և կփորձեմ անհանգստացնել։ Սերգո, ողջույն։ Աստղածնունդն այս պայն քեզ հյուրեն կալվել, ծնունդդ շնորհավոր։ Շնորհակալություն շատ։ Ինչ էիր նայում և ի հյուրերին է սպասում։ Հյուրերին էի փորձում ընդունել, որտեվ այո, մի փոքր ուշանում են։ Կարծես հայկական սովորույթ է, հայերի բնավորության մեջ կա, չէ՞, այդ թերևս բոլոր ազգերն ունեն այդ ուշանալու սովորույթը։ Ինչո՞ւ է Սերգո ջան, ամեն դեպքում ի սկզբան տրամադրությունդ մի գցի, բոլորը կգան։ Տեսնում եմ, որ հյուրերից ոմանք արդեն ժամանել են, ես սիրով շնորհավորում եմ քեզ, ուզում եմ գործնական ասպարեզում լինի նոր առաջընթաց, մեծ ձեռբերումներ, նվաճումներ, նոր երգեր, տեսահոլովակներ, ինչպես է առհասարակ այսօր քո տրամադրությունը։ Առասարակ շատ լավ է այսօր, որտեվ ամեն տարի մի փոքր տրամադրության անկում է եղել, բայց այս տարի երևի տարիքի, որտեվ այսօր կլոր տարիք է, տարեդարձ։ Որ ամյակն է տոնում Սերգոն։ 30 տարեկան։ Շնորհավորում ենք եւս մեկ անգամ 30-ամյա հովելյարին Սերգոյին ծննդյան տոնի կապակցությամբ, լավագույն մաղթանքներ հղելով միմիայն քեզ։ Սերգո, ովքեր են լինելու այսօրվա հյուրերի շարքում, ընտանիքի անդամներ, գործընկերներ։ Այո, գործընկերներ լինելու են, պետք է անպայման լինեն տան անդամները, հույրս, որ եկել է Հունաստանից, արդեն ներկայա, հեսայիս հետ, իր աղջկա հետ և այսպես ասած շոու բիզնեսի իմ ընկերները, իմ կոլեգաները, այո, դերասաններ։ Իսկ ով ընտրեց այս միջավայրը, քոններ ընտրությունը, թե ինչ-որ մեկը խորհուրդ է տվել։ Չէ, Անուշն է Սաֆարյանն ինձ խորհուրդ տվել, իմ ընկերը, իմ պրոդյուսերը, որին շատ շնորհակալ եմ, շատ գեղեցիկ տեղ, ընդհանուր որոշեցին և մնացածը արդեն… Իսկ սկզբանե սիրելի Անուշ, սիրելի պրոդյուսեր, դուք ստանում եք մեկ նկատողություն, որովհետև ձեր հոբելյարը, ձեր երգիչը այս պայն այստեղ է, բայց դուք դեռ ուշանում եք, թե ինչի հետ է կապված այդ ուշացումը, իհարկե մենք կպարզենք ընթացքում։ Սերգո ջան, կյանքում ստացած ամենալավ նվերը, անփոխարինելի նվերը, որը ոչինչով հնարավոր չէ փոխարինել, որն է եղել։ Դա եղել է իմ կնոջ նվերը, երկու նվերը, իմ երեխաներն են, որ հնարավոր չի ոչ մի բանի հետ փոխել, որին շատ շնորհակալ եմ։ Այսօր կլինի քո ընտանիքի անդամներից կինդ, բալիկներդ, իսկ առաջին հեռախոսազանգ շնորհավորանքը ում կողմից ստացար։ Առաջին շնորհավորանքը եղել է մայրս, մայրս է շնորհավորել, հետո կինը և ընտանիքի անդամները, առաջինը մայրս է եղել։ Սերգո ջան, քեզ շատ չանհանգստացնենք, ի սկզբանե չզբաղեցնենք, ընթացքում դեռ մենք շատ-շատ հարցեր ունենք քեզ ուղղելու, իհարկե պատասխանները միանշանակ կստանանք։ Քեզ մաղթում ենք հաճելի ժամանց, եւս մեկ անգամ ասում ենք ծնունդդ շնորհավոր։ Իսկ ես ուզում եմ այս պահին տեսնեմ, արդյոք հյուրերը գալիս են, թե ոչ։ Այո, գալիս են, արդեն մտան ներս։ Տենց էլ հերսատով շառնակ եք մնալ Աստղածնունդի հետ, առջևում տոնական անակնկալներն են, հետաքրքիր ծննդյան տարեդարձ, իսկ թե ինչ տեղի կունենա այսօր հանդիպման ընթացքում, ի սկզբանե չեմ կարող ասել, դա արդեն պարզ կլինի ընթացքում, մնացեք մեզ հետ։ Իմ ներս, իմ սեր, իմ հոգում առվող մի լույս ես, իմ ներս, իմ սեր, բայց ապսոր չգիտես, դու թե հանկարծ որոշես ու մի օր մոտս կա։ Իմ սիր, դու ապսոր չգիտես,
իմ կողքին նստած է այս փոքրիկ հրաշք բալիկը, Սերգոյ Դուստրը։ Տեսնեմ թե ինչ կմաղթի։ Առաջ ճարապար, աղաղի երկինք, առողջություն։ Ահա ձնձյան հյուրերը աստիճանաբար մոտենում են, կարծես թե բոլորը գալիս են, ահա և հանդիպում ենք պրոդյուսեր Անուշին, Անուշ ողջույն։ Ողջույն։ Ինչու ես ուշանում։ Գլիչը մեկնաբանեմ պատճառները չասեմ։ Գիտեմ, որ առաջինը ես պետք է ներկա լինեի, քանի որ բացի պրոդյուսեր լինելուց նաև իմ ընկերն է, շատ-շատ սիրում եմ, Սերգեյ աշխարհի չափ սիրում եմ, որպես լավ ընկեր։ Ինձ թվում է ինքը կների, որ մի քիչ ուշացել են։ Սելի հրսատող շահանակվում է աստղածանունդը, տոնական տրամադրությունը թևացում է ամեն ուրեք, իսկ այսօր մեր հոբելյարը երգիչ Սերգոն է։ Դերևս պահանջ է հասնացել, որ պետք է ներկայացնենք Սերգոյի ծննդյան բոլոր հյուրերին անուր առ անուն։ Սերգո, սկսենք դերևս քեզանից ձախ, նստած այս հայուհուց, ով է։ Այո, դուք ճիշտ նկատեցիք, նա միակ ու անկրկնելի կինն է, որին շատ սիրում եմ, արդեն ամուսնացած ենք 7 տարի, բավականին երկար ժամանակ, ունենք երկու բալիկ։ Տեսեք ինչ կմաղթեք ձեզ։ Դե, ինչ մաղթեմ, լինենք սիրով, միասին, առողջություն իրան, երկար տարիների կյանք, միասին երջանիկ կյանք ունենանք, և իր կարիերայի կապակցությամբ, ինչ ասեմ, միշտ աշխարհի ամենաբարձր և ջերմ ծափերը, ամենաբարձր բեմերում թող երգի ու անսահման սեր եմ ցանկանում։ Արայիկն է իմ ընկերը, որի հետ աշխատում ենք, վիդեո, ֆոտո, նկարահանումները և իմ աշխատանքներն են ընդհանուր։ Ես վստահում եմ Արայիկին, ապրես Արայիկ։ Արայիկի կողքին նստած է։ Այո, Արայիկի կողքին չեմ տեսնում, այնտեղ իրենք զբաղված են, բայց ես մի բան կարող եմ ասել, Սելի հրսատող հայուհիներ, գեղեցկուհիներ, Սերգոյ ծննդյան հյուրեր։ Նրանք էլ եկել են ուսի տոնական երեկոյին առավել շքեղ և գեղեցիկ տեսք հաղորդեն և անցնենք թերևս այս կողմ։ Ընկերս եք Արենը, արդեն մոտ 18 տարի, ամենակ 20 տարի ընկերություն ենք անում, կարելի ասել մանկության ընկերս է։ Մաղթեմ Սերգեյին առաջնահերթ հաջ առողջություն, որպես իմ ընկեր, մինչև երկի կարարյան, ասենք իմ համար ավելի կարևոր է իր քաջ առողջությունը, իր ընտանիքը, երջանկությունը, նաև ավելացրած դրան, ասենք իր ապագայի մեջ, ասենք ծաղկուն ճանապարհ, մեծ բեմեր, փայլուն կարիերա։ Ասենք առաջ Սերգոյ ներկայացրու հաջորդ հյուրերին։ Ուրիշ, օրակրոջս, ոչ, օրակրոջս աղջիկն է, Տաթևիկը։ Ընդհանուր ասեմ, քանի որ գույրիկիս եմ ներկայացնում, ասեմ ունեմ 1 հարազատ գույր և 6 հորաքրոջ աղջիկներ։ Ես միակն եմ, այո, հարազատ գույրիս այստեղ է, դեր կներկայացնեմ, այո, գույրիս։ Ամտեք առաջ։ Եղբայրս և իր կինը, Մանուկը, եղբայրս է, այո։ Ոչ միայն եղբայրը, եղբայրը և իր կինը կմաղթի աշխարհի ամենաբարձր անհասանելի բեմերը, իմ եղբոր համար թող լինի հասանելի ու ամենաբախտավոր է իր համար։ Այստեղ նստած է իմ զոնքաչը։ Բարի երեկո։ Ասեմ, որ Արիթ հանդիսացա, որ ասեմ, որ շատ լավ կին, բացի այն, որ իմ զոնքաչն է։ Եթե շատ չսիրեր, նրան չէր հավրի միանշանակ։ Անպայման, որ շատ ամազ։ Ես զոնքաչ այդ հարաբերությունները մոտ բարգաստու, ամենի շատ լավ է։ Ինչ կմաղթեք Սելի զոգաց, Սելի պեսային։ Շատ շատ բաները կմաղթեի, բայց ամենակարևորը կցանկանայի նրան քաջ առողջություն, երկար տարիների կյանք, սեր, խնդություն, շատ շատ բարձր բեմեր,
Երջանիկ եք, առհասարակ ուրախ եք, որ ձեր աղջկան կնության եք տվել Սերգոյին։ Շատ-շատ երջանիկ եմ, որ այդպիսի փեսա ունեմ։ Իսկ ինչ է նվիրել Զոքաչը փեսային։ Դա թող գաղտնիք մնա։ Աներս է, հրաչը, այո։ Ո՞նց ես դիմում աներին, աներ հայրիկ, թե աներ, թե պարզապես անվանապես։ Ճիշտ ասած, փորձում եմ ավելի ընկերական դիմեմ, որտեղ համ ինձ ավակ ընկեր է եւ այո, եւ իմ խորհրդատու, այսպես ասած, Արայիկ ջան, քանի որ առաջերտին ես որպես անձնավորություն շատ եմ հարգում, շատ սիրում եմ։ Ես Սերգոյին կմաղթեմ նախ առողջություն, երջանկություն, իր ընտանիքի գլխի ծամպակած լինի ու լավ-լավ ընկերների ծամպակած լինի մեկը մյուսից։